ոնց կարող էր։ Ոնց կարող էր մռանալ անջատել տեսախցիկները։ Ամեն ինչ նկարահանված է, երեկվա մեր հանդիպումը նկարահանված է, դու հասկանում ես։ Դու Գևորգ այսօր ինչ շանտաժ անում։ Ինչ ես խոսում, աննա, ինչ շանտաժ։ Այն ինչ որ լսեցիր, ասում եմ մոռացել ես անջատել տեսախցիկները։ Բայց ո՞նց հնարավոր է ես։ Շնորհիրը։ Թե մոռացնա։ Դե դի մարդին կարևոր չի, չես հասկանում։ Այսօր պարզա այն, որ Գևորգ ինձնից փող ա ուզում։ Փող։ Հա։ Ինչ փող, ինչ կա։ Ամսական 2000 դոլար։ Գժվել այդ տղան, ինչ 2000 դոլար։ Դե չգիտեմ գժվել ա թե գլուխը որտեղ ա տվել։ Այսօր փաստը այն ա, որ Գևորգ ինձնից փող ա ուզում, որ այդ դիսկը չտանի իմ ամուսնուն տա։ Բայց ի՞նչ ենք անելու։ Բայց հիմա ի՞նչ ենք անելու։ Ես ի՞նչ գիտեմ ի՞նչ ենք անելու։ Ինչի՞ համար եմ եկել։ Այսինչ ի՞նչ ես ուզում, աննա։ Ես այդքան փող չունեմ, որ տամ։ Ես գիտեմ, որ դու այդքան փող չունես։ Դա ի՞նչ անում։ Չգիտեմ։ Գնա խոսի հետը, վախացրու, մի բան արա, որ այդ դիսկը բերի մեզ տա։ Խոսեմ, վախացնեմ, հա։ Բայց չես մտածում, որ դրանից հետո ինքը կարողա ավելի կտրուկ քայլերի դիմի։ Շանտաժից ավելի վատել ինչը կարա կտրուկ լինի։ Օրինակ հայկին կգնա տեսնի ու փող կուզի այդ դիսկի դիմաց։ Այդ ժամանակ ինչ ենք անելու։ Եթե դու իրան լավ տեղը դնես, ինքը չի համարցակվի նման բան անել։ Չգիտեմ, ասենք այնքան ասա, միչեվ որ տա կամ սպանի, ինչ ուզում ես արա։ Անա, հասկանում ես ինչ ես խոսում։ Չգիտեմ ես ինչ եմ ուզում, բայց ես գիտեմ այն, որ ես ինչ որ ունեմ, չեմ կարող կորցնել։ Ես ունեմ Հայկին, իսկ այդ ամեն ինչը Հայկին ա պատկանում։ Ես չեմ կարող կորցնեմ Հայկին։ Անա, մանավանդ եթե իմացա, որ ես իրան դավաճանել եմ, ինքից կսպանի ուղղակի։ Անա, հանգստաց։ Ես հանգիստ եմ, վերջ, մի խոսա։ Գնա այդ դիսկը բեր, չգիտեմ, մի բան արա։ Լսի, մի հատ ինձ լսի։ Հիմա դու մստ ստեղ։ Հանգստացի։ Ես գնամ Գևորգին տեսնեմ, խոսում ու գա։ Խոստացի, որ հանգիստ կնես տեսնեմ։ Գնա բեր, թե չէ ես։ Հա, լսի, բեր։ Եա, այսօր ես չլի որոշել ես իմ հերթափոխին են աշխատես։ Ինձ զրես արդլա։ Անեդի չես ուզում, ի՞նչ փող ես ուզում անել։ Չես մտածում որ կան գլուխը ջարդեմ։ Ձերները չել է։ Լսի։ Քո փողը ես ուզում, հա։ Դու քո ժամանակ անցկացրու, ի՞նչ ես ուզում ինձից։ Ես էլ իմ հարցերը կլուծեմ։ Լսի, աննան անբարեական չէ, ես սիրում եմ աննան, հասկանում ես։ Սիրում ես Սիրի, ինձ ի՞նչ։ Ո՞ս Սիրի։ Բայց ինձ պետքա դրա համար վճարեք։ Հասկացա՞ր։ Վճարեք։ Վճարե՞։ Հա։ Սելա։ Իմ ալսի ինչ եմ ասում ես քեզ։ Ձեր մի անգամ ու փորձեց ձեռքդ երկարացնես, արդեն այդ ժամանակ էլ փողն չի փրկի, հասկացա՞ր։ Փող։ 2000 դոլար փող է, չէ՞ ուզել։ Հիմա արդեն դառնում է 3000 դոլար։ Ու հենց էս աշխատավարձի հետ։ Ուրեմն ես մի արեք, որ Հայկը ամեն ինչ իմանա, եղա՞։ Ու այդ ձայնագրություններն էլ կարաս ես կողմ ենքում չընգնես մանգաս։ Մի քանի օրինակով լավ տեղերում պահածը, հասկացա՞ր։ Դե գնա։ Ինչ պիտի անեի, ոչ մի բան էլ չեղա։ Չկարողացար մի լավ տեղը դնել։ Ահա, տեղը դնել։ Ինքը ինձ ավելի լավ տեղը դրեց։ Բան չեմ հասկանում, նորմալ ասա հասկանամ։ 2000-ի փոխարեն հիմա
Մարդան 3000 ա ուզում։ Ինչ։ Ու ամենավատը գիտես որն է, որ հենց այսօր պիտի տանք այդ փողը։ Հակառակ դեպքում Հայկը կիմանա։ Իսկ որ Հայկը իմացավ։ Մենք կորած ենք, բարձ։ Ան։ Իսկ եթե 10 այդ փողը։ Որտեղից տամ։ Ես փող չունեմ։ Ճիշտ է, սրճանի ամբողջ եկամուտը ես եմ տնորինում, բայց ես ամեն մի կոպեկի համար Հայկին հաշվետվություն եմ ներկայացնում։ Ես փող չունեմ, չեմ կարա տամ։ Իսկ եթե սենց անենք։ Դու այդ գումարը սրճարանից հիմա վերցնես։ 10 գևորքին միջև ամսվա վերջ 20 օր կամ մի բան կմտածեմ։ Հա, ասենք ես ամիս տվեցի, բա հետո մյուս ամիս էլա չէ ուզելու։ Ու տենց ինչքան։ Ես չեմ կարա այդ ամբողջ եկամուտը Հայկից թաքցնեմ։ Ինքը կիմանա դրա մասին ու մենք տակից դուրս չենք գա։ Բան։ Ինձ լսի ես ամսվանը դուր։ Հետո մի բան կմտածենք հավատայից։ Լավ։ Քեզ լսում եմ։ Այս անգամ կտամ, բայց իմացի, որ այդ իմ սրտով չի։ Ու ես գիտեմ, որ մենք ես ամհնիչի տակից դուրս չենք գալու։ Ինչպես եւ որոշել էին, Աննան Գևորգին հանձնեց նրա պահանջած գումարը։ Աննան, որ գիտեր ամուսնու բնավորությունը, համոզված էր, որ վերջինս անպայման կնկատեր փողի անհետանալն ու իրենից բացատրություն կպահանջեր։ Սակայն ստեղծված իրավիճակում նա ուրիշ ելք չուներ ու ստիպված էր կատարել Գևորգի պահանջը։ Ինչ 3000 դոլարս վերցրել կասայից, որ ոչ միտեղ չի երևում։ Ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Բարի եղիր։ Որովհետև 3000 դոլարը 200 դրամ չի, որ հենց ցնեց անետանա։ Հա, ո՞վ է բան ասում, ես եմ վերցրել։ Գիտես, ուղղակի հիմա թանկացումներ է գնում, ու մեր սրճարանի համ խմիչքը պակասեց միանգամից համեր սնունդը։ Լսի ձեռես արում։ Խմիչքի ու մնացած առևտրի փողը ես լավ տեսնում եմ ու տեսնում եմ այն գումարը, որ չկա, ուղղակի անհետացել է։ Հայ, հաստատ չդիմացություն կա, արի չվիճենք, ես նորից կհաշվեմ ու քեզ կներկայացնեմ։ Արագացու հաշվի ու ինձ ներկայացու։ Բա միասին տուն չգնանք։ Չէ, այսօր տեղ եմ գնալու, մենակ գնաս տուն։ Նելի, արի ես տեղ հավաքի։ Հա, լավ հասկացա։ Ես ասացի վաղը գտա, այդ ամեն ինչը մենք դեռ կպարզենք։ Հա, լավ։ Չէ, մենք երկուսով ենք այդ ամեն ինչը արել ու երկուսով էլ պետք է վերջացնենք։ Ինչքան։ Հա, գումարը խնդիր չի։ Ասեմ, կտամ ինչքան պետք է։ Լավ, ես քեզ կզանգեմ։ Լավ։ Հայ, նստի։